Սիրով բիդի ուզենք հրավիրել Եղիշեջ Արենց թանգարանի դնորեն բարոն Գարու Վարդանյանը, որը զորավար անդրանիկի մասնակետն է, զորավար անդրանիկի պատմության և իր գործունեության մասնակետը։ Գրավիրենք բարոն Գարու Վարդանյանին։ Շնորհակալություն, բարի երեկո, հարգելի բարեկամներ, ես կփորձեմ ձեզի շատ չձանձրացնել, իսկապես, եթե մենք իրավացիորեն տրտնջում ենք, որ Արևելյան լեգիոնը պատշաճ ուսումնասիրված չէ մեր պատմագրության կողմից, իր իրական արժանի գնահատականը դեռ չի ստացել, նույնչափ մենք իրավունք ունենք տրտնջալու, բողոքելու, որ Զորավար Անդրանիկի վերջին զորամասի արշավանքը ևս արժանյորեն չի ուսումնասիրվել և իր գնահատականը չի ստացել։ Այն դեպքում, երբ հիրավի երկու բառով մենք կարող ենք այդ երթը Անդրանիկի մինչև Նախիջևան, Սյունիք, մինչև Խոյ 18 թվականի, մենք կարող ենք ձևակերպել որպես հայահավաքի և հողահավաքի անդրանիկյան բանաձև, որ ահռելի վճռորոշ նշանակություն ունեցավ մեր ժողովրդի ու երկրի հետագա կյանքում, հետագա կյանքի համար։ Վերջին զորամասը Զորավար Անդրանիկի, որ այսօր մենք դարձրել ենք մեր ուսումնասիրության առարկան, առավելապես նրա կորիզը առանցքը կազմող սիբիրական կամ սիբիրյան վաշտը, որը միայն շատ նեղ շրջանակներին է հայտնի, ես կուզեի երկու խոսքով այդ սիբիրյան վաշտի մասին խոսել, կրկնում եմ, որի հենքի վրա ձևավորվեց 18 թվականի արդեն ապրիլին Անդրանիկի վերջին զորամասը։ Ինչ սիբիրյան կամ սիբիրական վաշտի մասին է խոսքը։ Մենք գիտենք, որ 14 թվականի վերջերից արդեն, երբ Օսմանյան կայսրությունը Բովանդակ Արևմտյան Հայաստանով մեկ հայ երիտասարդներին զորակոչի ենթարկեց մի քանի ամսվա տաժանակիր աշխատանքից հետո ճանապարհաշինության մասին է խոսքը, գրեթե բոլորին ոչնչացրեց իր հրեշավոր ծրագիրը առավել սահուն իրականացնելու համար։ Ահա 15 թվականին ամռանը արդեն առաջին շփումների ժամանակ ռուսական զորքի հետ, այդ մերձամարտերի ժամանակ 400 կամ մի քիչ ավելի արևմտահայ երիտասարդներ կարողացան հանձնվել ռուսական զորքին, կարողացան հանձնվել այն փափագով, որ պիտի ռուսական դրոշի տակ կռվեն ընդդեմ թուրքական զորամիավորումների, ընդդեմ իրենց բնորանների ազատագրության։ Բայց արի ուտես, որ ռուսը շատ չէր տարբերում, շատ էլ չէր ուզում տարբերեր, նրա համար ռազմագերին ռազմագերի էր, կլինի թուրք, քուրդ, հույն, ասորի, թե հայ։ Այդ բոլորին տասնյակ հազարավոր ռազմագերիներին էշելոններով քշեցին հեռավոր Սիբիր տաժանակրության։ Եվ ժամանակի այդ ռուսական մամուլի մեջ շատ են վկայությունները, որ ռուս սպաները, ուղեկցող սպաները իրենք էլ զարմանում էին, թե այս ռազմագերիների մեջ ինչպիսի սուր անհաշտություն կա, որ քիչ է մնում ինչ-որ խմբեր, չգիտեմ, իրար հետ հաշվի հարդար տեսնել։ Եվ որ խոսքը մենք գիտենք այդ 300-400 արևմտահայերի մասին էր և 10 հազարավոր թուրք ռազմագերիների, որոնք նույն էշելոններով կրկնում եմ ուղարկվում էին Սիբիր։ Ահա մի քանի տարի այդ զարուրելի պայմաններում այս տղաները այդ տաժանակրության ենթարկվեցին հեռավոր Սիբիրում, Իրկուտսկին մերձ մի քանի կիլոմետրի վրա գտնվող ճամբարներում, մինչև որ 17 թվականին ժամանակավոր կառավարությունը ժողովրդի անծայրածի Ռուսաստանի ազգաբնակչության բարեհաճությունը շահելու համար ներում շնորեց այդ ճամբարներում իրենց պատիժը կրող 100 հազարավոր
եւ ռազմագերիներին եւ քրեական հանցագործներին։ Ու ինչ եղավ արդյունքում։ Հայտնվելով ազատության մեջ, տասնյակ հազարավոր կրկնահանցագործներ առանց այն էլ այդ հեղափոխական շարժումներից անհանգիստ երկիրը վերածեցին իսկական դժոխքի։ Անարգել թալան, մուտք դեպի գյուղական ու քաղաքային բնակավայրեր, կոտորած անկարգություններ եւ այլն եւ այլն, եւ ինչը ժամանակագրությունը մեզ տալիս։ Հանկարծ Իրկուտսկում 17 թվականի վերջերից հայտնվում են թխամաշկ 300-350 հոգի, բավականին կարգապահ մի վաշտ թխամաշկ զինվորներից բաղկացած, որոնք ինքնակամ սկսում են քաղաքում կարգ ու կանոն հաստատել։ Այսինքն, բռնագրավում են այդ թալանը, բոլշևիկի անվամբ հանդես եկած այդ քրեական հանցագործների արդեն ազատ արձակված, նրանց կողմից այդ թալանը հետ են վերցնում, վերադարձնում ժողովրդին, հերթապահություն են կարգում եւ կայարանում եւ օտարերկրյա ներկայացուցիչների այդ գրասենյակների մոտ, եւ սկսում են գիշեր ցերեկ փողոցներում պահպանել բնակիչների անդորը։ Սկզբում նրանց անվստահությամբ էին վերաբերում Իրկուտսկի բնակիչները, բայց կամաց-կամաց լիովին սկսեցին ապավինել։ Պարզվեց, սա հենց այդ արևմտահայ ռազմագերիներն են, որ տեղի ազգային խորհրդի նախաձեռնությամբ կամովին ստանձնել էին Իրկուտսկ քաղաքի պաշտպանությունը։ Եվ արդեն դա տևեց մի քանի ամիս, մեծ ջերմություն էր ստեղծվել տեղի բնակչության կողմից։ 18 թվականի սկզբներին արդեն աշխարի բոլոր ծագերում, որտեղ հայ կար, ստացվեց Զորավար Անդրանիկի կոչը, որ հայրենիքը օրհասական վիճակում է եւ զենքի ընդունակ ամեն հայ պիտի շտապի Կովկաս զինվորագրվելու։ Ճիշտ այդպես այդ կոչը հասավ նաեւ հեռավոր Սիբիր, Իրկուտսկ։ Եվ այս հայկական վաշտի մեջ սկսեցին տագնապները, անհանգստությունը, ինչպես կազմակերպվել եւ ինչպես հասնել Կովկաս դեպի Անդրանիկը։ Այս իրադարձությունների մասին եւ ընդհանրապես ամբողջ Զանգեզուրյան արշավանքի մասին մենք ունենք մի շատ կարևոր, անչափ կարևոր փաստաթուղթ։ Խոսքը վերաբերվում է Սիբիրցի պորուչիկ Ալեքսեյ Գրիգորևիչ Կոլմակովի հուշագրությանը, ով այդ ամբողջ դժոխային ճանապարհը Զորավար Անդրանիկի կողքին անցավ եւ 19 թվականի ապրիլին, ընդամենը 80-90 էջը կազմում այդ հուշագրությունը, Բաքվի Նաշե Վրեմիա հայկական թերթի խմբագրի առաջարկով գրի առավ եւ տպագրեց։ Երկար տասնամյակներ այս հուշագրությունը ծածուկ է պահվել, ծածուկ է մնացել։ 14 թվականին իմ կողմից այն թարգմանվեց հայերեն եւ լույս ընծայվեց, եւ մեծապես լուսաբանում է 18 թվականի այդ իրադարձությունները։ Ահա այս 4 սպաները, ռուս սպաները երախտագիտությունից դրդված որոշեցին ընկերակցել հայկական վաշտին Իրկուտսկից մինչև Կովկաս, քանի որ նրանք տեսել էին մի քանի ամիս շարունակ այս տղաները անշահախնդիր պաշտպանում են ազգաբնակչությանը։ Եվ նրանցից մեկը, ինչպես ասացի, Ալեքսեյ Կոլմակովն էր, մյուսը կապիտան Յակով Բորտը, հաջորդը Բորիս Վենգերցով և Պյոտր Սիբիրցև։ նրանցից 3-ն են հասել Թիֆլիս, Սիբիրցևը, որ նաև բանաստեղծ էր և մի շարք հոդվածներով հանդես եկավ հոգուտ հայերի, ինչ պատճառներով չի հասել Թիֆլիս։ Մեկ ամիս տևեց մի դժոխային ճանապարհ Իրկուտսկից գնացքով մինչև Կովկաս, մինչև Թիֆլիս։ Տասնյակ անգամներ տարբեր կայարաններում բոլշևիկները կանգնեցնում էին էշելոնը, փորձում զինաթափել, բայց շատ հաստատակամ էր արևմտահայ երիտասարդներից բաղկացած այս վաշտը, այդպես էլ անznատուր չեղավ եւ կարողացավ հասնել մինչև Թիֆլիս։ Այստեղ ավելի մեծ փորձություններ էին սպասվում նրանց։ Տեղի ազգային խորհուրդը, դաշնակցական բյուրոն տեսան, որ կազմակերպված, մարտին վարժված խիստ կարգապահ վաշտ է, եւ ամեն ինչ արեցին իրենց հրամանի տակ առնելու համար, բայց այս տղաները այդ մասին լսել անգամ չուզեցին։ Նրանք հատուկ նպատակով եկել էին, որպեսզի մտնեին միայն ու միայն Զորավար Անդրանիկի հրամանի տակ։
Իսկ այդ պահին խոսքը 18 թվականի ապրիլի սկիզբն է։ Քիչ առաջ էին տեղի ունեցել Էրզրումի ողբալի դեպքերը, երբ համատարած բարոյական դավաճանության արդյունքում Կարին Բերդաքաղաքը առանց կրակոցի հանձնվեց թուրքերին, այնուհետև Կարսը եւ Թշնամին արդեն սպառնում էր Ալեքպոլին։ Անդրանիկը խորը ողբերգական տրամադրություններով նաև ֆիզիկապես տկար Ալեքպոլում պարկած անկողնային բուժում էր ստանում։ Ասեմ նաև, որ Էրզրումը հանձնելիս Կովկասայի զինվորները այդպես խուճապի մեջ փախչելիս Սվինով զինվորներից մեկը պատահաբար խոցել էր զորավարի սրունքը, ի դեպ սա միակ դեպքն է, երբեք մենք գիտենք, որ զորավար Անդրանիկը չի վիրավորվել, ոչ գնդակից, ոչ սվինից, ոչ սրից։ Ահա այդ վերքը թարախակալել էր եւ նա բուժում էր ստանում եւ հարկադրված եղավ տեղափոխվել Թիֆլիս բուժումը շարունակելու, այստեղ էր, որ այդ ռուս սպաները առաջարկով մոտեցան նրան, որպեսզի մտնեն նրա հրամանի տակ։ Այսպիսով այդ սիբիրյան վաշտը 320 հոգի դարձավ վերջին զորամասի առանցքը զորավար Անդրանիկի։ Դարձյալ մի շարք մեքենայություններ, առաջին առաջադրանքը զորավարին, որ տրվել էր հրամանատարության կողմից, կոնկրետ զորավար Նազարբեկովի կողմից, պետք է այդպես Ալեքպոլից մինչև Ջավախք այդ գիծը պաշտպաներ ինքը։ Ազգային արխիվում կան մի շարք վավերագրեր, հերագրեր, ինչի համար Ջավախք բուն գործողություններից հեռու մի վայր, այս հերագրերը շատ բաներ են պարզում։ Թիֆլիսի ազգային բյուրոն մի հրագիր էր ուղարկել Ալեքսանդրապոլի իրենց ներկայացուցիչներին, որ ահա քիչ առաջ շարժվեց դեպի Ալեքսանդրապոլ զորավար Անդրանիկի կազմավորած զորամասը, Սիբիրից եկած արևմտահայ տղաներ են, բավականին գովեստով է խոսվում այդ հերագրի մեջ, կազմակերպված տղաներ են, դուք փորձեք դրանց առնել ձեր հրամանի ներքո, իսկ Անդրանիկին փորձեք այնպիսի առաջադրանք տալ, որ բուն գործողությունների դաշտից հեռու լինի, այսինքն Ջավախք։ Այս մեքենայությունները զորավարի թիկունքին մշտապես կային։ Նա հասավ Ալեքսանդրապոլ, արդեն զորամասը 1000-ից ավել էր ստացվել, տարբեր տեղերից գալիս էին զինվորներ եւ մտնում նրա հրամանի տակ, եւ իհարկե այս խարդավանքները իրագործելու ժամանակ էլ չեղավ, որովհետեւ Թշնամին բնականաբար չէր սպասում, հենց այդ օրերին նաև ներխուժեց Ալեքսանդրապոլ, գրավեց Ալեքսանդրապոլը, եւ այնպիսի իրավիճակ էր ստեղծվել, որ Անդրանիկը արևմտահայոց շեներից մազապուրց եղած հազարավոր գաղթականներ այդ օրերին փախչում գալիս էին խմբվում զորավարի շուրջը, եւ մինչեւ նրանց թիվը հասավ ավելի քան 20,000 մարդ իրենց սայլերով, հավուճիվով, կահկարասիով, ծերերով, երեխաներով, եւ ահա զորավարը համ պիտի այս մարդկանց գաղթականության ապահովությունը հոգար, համ դիմակայեր ճանճիպես չորս կողմից այդ թուրքերի տեղատարափին, եւ այս դեպքերը Աշոցքում էին տեղի ունենում, երբ այսպես զորավարը նոր գիծ արդեն որդե գրեց, քանի որ կապը արդեն շատ խախուտ էր կենտրոնական հրամանատարության հետ, եւ ինքը պիտի գործեր իր կամքի թելադրությամբ, եւ ահա նա պետք է պաշտպանելով այդ 20,000-անոց գաղթականությունը նաև Աշոցքի գյուղերը տեղահանելով շարժվեր դեպի Լոռի, Ցավոք, կրկնում եմ, ապրիլի վերջն է, արդեն մայիսի սկիզբը, Աշոցք, Խստաշունց մի տարածաշրջան մենք լավ գիտենք, տեղատարապ անձրև, գիշերները սառնամանիք, եւ տեղաբնակ ժողովուրդը, տեղի գյուղերը հրաժարվեցին շարունակել ճանապարհը, ապավիլնելով թուրքի, չգիտեմ, ողորմածությանը, եւ իզուր անցան զորավարի երկար բարակ հիմնավորումները, որ վերջին միամիտը պիտի լինեք, եթե ապավինեք թուրքի գթասրտությանը, ցավոք նրանք չլսեցին, իսկ ժամանակը չէր սպասում, իր արևմտահայ գաղթականներով Անդրանիկը մարտերի զուգահեռ մարտեր մղելով շարժվեց դեպի Լոռի, հետագայում լուր ստացվեց, որ այդ համառած աշոցքները բոլորն էլ սրի են քաշվել, եւ հետաքրքիր է, այս
օրերի իրադարձությունների մասին ես թղթեր գտա մեր համբավավոր աշուղներից մեկի Գուսան Շահենի հուշերում։ Ինքը գիտենք, որ Աշոցկից է, Կրասար գյուղից, որ այն ժամանակ այդ գյուղերը բոլորն էլ թրքանուն էին, Ղուրտ Բուլաղ էր կոչվում, Ղուրտ Բուլաղ, Գայլախբյուր։ Ահա ասում է, որ 8-10 տարեկան երեխա էի ես, իմ աշկի առաջ իմ մորը, մորաքույրներին, քույրերին, բոլորին մորթել էին թուրքերը, ինձ էլ պահել էին, որ դե երեխա, որպեսզի փայտ բերեմ, ջուր բերեմ, այդպես ու հանկարծ լուր ստացվեց, հայտնվեց Անդրանիկը իր հազարավոր գաղտականներով։ Ասում է, որ մենք տեսնում ենք, որ ինչ-որ շտապողականություն կա զորավարի գործողություններում։ Արագ ինչ-որ մի վաշտ ուղարկեց, չգիտեմ, ինչ-որ հրահանգ տվեց այս սարի վրա, ինչ-որ մի դասակ այն զորի վրա, չգիտեմ բան, հետո ասում է, մենք պիտի գլխի ընկնեինք, որ 3-4 ժամ առաջ նա Ղարախաչի լեռնանցքում մի փայլուն օպերացիա գործողություն էր կազմակերպել։ Եվ վերջին շարքերը գաղթականների, երբ որ կարողացան դուրս գալ, մի կերպ դուրս բերեց Ղարախաչի լեռնանցքից, կրկնում եմ, վկայում է Գուսան Շահենը։ Թուրքերի զորամիավորումները լցվեցին լեռնանցք ու հանկարծ երկու աչից ու ահյակից որոտացին Անդրանիկի 3-4 ժամ առաջ այնտեղ ուղարկած այդ դասակների, վաշտերի գնդացիրները։ Ու ասում եմ, մենք այսքան զրկանք ու արհավիրք տեսած որբերս, գաղթականներս հպարտացանք, թե ինչպես մեզանում էլ կա այսպիսի մի զորավոր երևույթ, որ կարողացավ այդպես անթերի կազմակերպել, առնել այդ ամբողջ զորամիավորումը դիվիզիան թուրքական Ղարախաչի լեռնանցքում և փառահեղ ջարդ տալ նրանց։ Եվ այստեղ մի ավելի պատկերավոր վկայություն էլ կա։ Զորավարից մազապուրց ասկյարները, երբ հետ էին փախչում դեպի Աշոցքի գյուղերը, բայց զորավարը հրամայեց, որ հետապնդեն բոլորին, հետամուտ լինեն, ահա ինչու էր այդ Ղուրտ Բուլաղ կոչվում, Գայլախբյուր, որովհետև այդ դաշտերում բազմաթիվ գայլի բներ կային։ Ու ասում է, այս ասկյարները զույգ-զույգ խցկվում էին գայլի բները, կարծես իրենց նախապապին ապավինելու, որպեսզի փրկվեին զորավարից։ Բայց ասում է, նա հրամայեց, որ այդ բոլոր բները ծուխ լցնեն, ծխահարեն, և որ ասում է, խեղտվեց մեռավ, ով էլ որ դուրս եկավ, տեղում հաշվի արդար տեսան։ Այսպիսի զարհուրելի ժամանակներում, ինչևէ մայիսին, արդեն մայիսի կեսերին զորավարը Ջալալ-Օղլիում էր, այսօրվա Ստեփանավանը, երբ որբանոցները Կարսից Ալեքպոլիս տեղափոխվել էին Ջալալ-Օղլի, այնտեղ նա կարողացավ մի քանի օր շարունակ դիմագրավել թուրքական հարձակումներին, բայց հրամանը ստացվեց Նազարբեկովից, որ ինքը ամեն գնով պիտի պաշտպանի Թիֆլիս Ղարաքիլիսա երկաթուղին, որովհետև այդտեղից թուրքական դիվիզիայի մուտք էր սպասվում, այսինքն շրջափակման մեջ կլիներ այդպիսի իրադարձությունների այդ նման զարգացման դեպքում, արևելյան Հայաստանը շրջափակման մեջ էր ընկնելու, և նա այդ որբերին իր հեծելազորի թամբերին առած բարձացավ դեպի լորվա բարձունքները, դեպի Դսեղ։ Դեպի Դսեղ մի քանի օր այնտեղ նա առաջին նախնական ծրագիրը զորավարի լորին կազմակերպելն էր, լորիում ինքնապաշտպանություն կազմակերպել է։ Հովհաննես Թումանյանի հետ միասին նրանք բոլոր գյուղերի գյուղապետերին հավաքեցին ժողովի, սակայն ցավոք նրանց դիրքորոշումից զորավարը գլխի ընկավ, որ հակված չեն ինքնապաշտպանության, և ցավոք հաջորդ առավոտյան Թումանյանն ինքը արցունքն աչքերին եկավ, ասավ, որ զորավար սրանք կռվող չեն, գիշերը, չգիտեմ, սպիտակ դրոշով, սայլերով, բաներով ընդառաջ են գնացել թուրքերին։ Ահա այստեղից մայիսի 30-ին շարժվեց իր 20,000 և ավելի տարածած գաղթականներով, և զորամասը արդեն 4,000-ի էր հասել, իջավ Դիլիջան, իջավ Դիլիջան զորավարը, Դիլիջանը պաշտպանելու։ Հունիսի 4-ին մենք գիտենք, որ արդեն Բաթումում կնքվեց այդ տխրահեշակ, այդ խայտառակ ամոթալի դաշնագիրը, հայ-թրքական, որի հետ այդքան մեծ հույսեր էին կապում հայկական շրջանակները, նամանավանդ, որ մայիս 28-ին արդեն տեղի էր ունեցել Սարդարապատի, Բաշ-Ապարանի և Ղարախ-Քիլիսայի հերոսամարտերը։ Ամսի 4-ին կնքվեց պայմանագիրը, և հունիսի 5-ին արդեն
օրինակները դրա 3 ուղությամբ հասան Զորավարին։ Եվ ականատեսը պատմում է, որ մի քանի անգամ կարդալ տվեց եւ կարծես ականջներին չէր հավատում ու բարձրաձայն ասում էր, ինչպես Հայաստանն առանց Կարսի, առանց Ալեքսանդրապոլի, առանց Ղարաբաղի, առանց Նախիջևանի, առանց Զանգեզուրի, այսինքն ըստ այդ դաշնագրի մենք գիտենք, որ մոտավորապես 10000 քառակուսի կիլոմետր Հայաստան էր ստեղծվում քարտեզի վրա, որը կարող էր ունենալ 1200 հոգուց բաղկացած զորամիավորում, 13 կիլոմետրանոց երկաթուղի Երևան-Ուլուխանլու այսօրվա մասիսն է, և մնացյալ բոլոր զինված խմբավորումները հայտարարվում էին հրոսակներ, բանդաներ, ենթակա անմիջապես կազմալուծելու, այսինքն թափանցիկ ակնարկ էր արվում հենց իրեն զորավար Անդրանիկին, քանի որ մենք լավ գիտենք, որ թուրքերի գլխավոր մտահոգությունը հենց Անդրանիկն էր, զորավար Անդրանիկն էր, ով 4000-անոց զորամաս ուներ, և դա այն էլ Անդրանիկի հրամանի տակ, այն էլ բաղկացած բացառապես արևմտահայ զինվորներով ու սպաներով, հսկայական ներուժ ուներ, մեծ ուժեր իրենից ներկայացնում։ Եվ ինչ պիտի աներ Անդրանիկը, քանի որ ըստ այդ դաշնագրի արդեն ինքը օրենքից դուրս էր հայտարարված որպես հրոսակապետ, և պարտավոր էր կամ լքել այդ 10000 քառակուսի կիլոմետրը կամ լուծարել այդ զորամասը։ Ահա նա հերագիր ուղարկեց, մեզ ծանոթ հերագիրը, սպարապետին Նազարբեկովին, խիստ տողերով, այսպես որ 600 տարվա ստրուկի շղթան նորից անցուցիկ ձեր վիզը, որպեսզի ես ձեզ խոչընդոտ չլամ ձեր սարկած պետությանը, եկեք Դիլիջանն ընդունեք, որպեսզի ես դուրս գամ այդ պետության սահմաններից։ Ահա Նազարբեկովը մարդ ուղարկեց, ընդունեց Դիլիջանը, և զորավարը իր գաղթականներով և զորամասով շարժվեց դեպի Սևան, Սևանի ափերը քերելով մինչև Սելիմի Լեռնանցք, Սելիմի Լեռնանցքով, ես մանրամասները այլևս չեմ պատմի, որպեսզի շատ չերկարի, դեպի Դարալագյազ, այսօրվա Վայոց Ձորն է, բնականաբար ճանապարհին տասնյակ ու տասնյակ թաթար գյուղեր կային, ազերաբնակ գյուղեր կային, որոնք ամեն կերպ փորձում էին խոչընդոտել, նրանք արդեն թևավորվել էին և Բաթումի դաշնագրով, և թուրքական զորամիավորումների մոտեցմամբ։ Իր ամբողջ այս արշավանքին զուգահեռ զորավարը մաքրում էր թաթարական գյուղերը, և որտեղով որ անցնում էր մեծ հույս ու ապավեն էր հայության համար։ Մայիսի վերջերին արդեն նա Նախիջևանում էր, այստեղ շատ հետաքրքիր է, թե ինչպես կարողացավ ընդամենը րոպեների ընթացքում գրավել Ջուլֆայի կամուրջը, որպեսզի մի ոչ շուտ հասնի Նախիջևան, որը արդեն գտնվում էր թուրքական թաթարական սպառնալիքի տակ։ Նախիջևանում օրհասական մարտեր տեղի ունեցան, թվով մի քանի անգամ գերակշիռ թաթար և թուրք, նրանք ամրացած էին արդեն թուրքական զորամիավորումներով, ցավոք տեղի ազգաբնակչությունը բավարար կամք չդրսևորեց, հրաժարվեց և սնունդ ու հանդերձանք մատակարարել զորավարին, նաև ինքնապաշտպանության կոչերին չանսած զորավարի, և հարկադրված Նախիջևանից զորավարը հարկադրված անցավ Սյունիք, ընդամենը օրեր անց Նախիջևանցի մեր հայրենակիցները, որ սովոր էին փափուկ կյանքի, ցավոք այդ փափկասուն տիկինները, օրիորդները ընդամենը օրեր անց, ովքեր որ կարողացան մազապուրս լինել թուրքի թաթարի յաթաղանից, դարձան գաղթական, և նրանց ամբարներից ամբավ սնունդ ու ցորեն դուրս եկավ, այն ինչը որ նրանք խնայել են զորավարի զինվորին և գաղթականին, այդ ամեն անցավ թշնամու ձեռքը։ Ահա հիմնական գործողությունները մինչև 19 թվականի ապրիլը զորավարի վերաբերում են Սյունիքին, 3 տարածաշրջաններով, Ղափան, Գորիս և Սիսիան, մշտապես շարժի մեջ էր զորավարը, և կազմակերպչական աշխատանքներ էր տանում տեղի բնակչության ոգին բարձրացնելու, մի քանի անգամ զորահավաք հայտարարեց մինչև 40 տարեկան, մինչև 50 տարեկանների, այսինքն մարդկանց տրամադրեց պաշտպանել իրենք իրենց, այն երկրամասը, որը կրկնում եմ,
Ղարաբաղի եւ Նախիջևանի հետ միասին Բաթումի դաշնակրով օտարվել էր Հայաստանից։ Նույն 18 թվականի վերջերին մաքրելով Զաբուղի կիրճը, այսօրվա Լաչինն է, տեղ գյուղից մաքրելով Զաբուղի կիրճը զորավարը շարժվեց դեպի Ղարաբաղ։ Շարժվեց դեպի Ղարաբաղ, չնայած շատ ու շատ խոչընդոտների, այստեղ պարզապես երանությամբ ես դու կարդում այդ ռուս պարուչիկի հուշերը, թե ինչպիսի խոսքերով է նա արտահայտվում մեր զորավարի մասին, մեր հայրը, մեր աստվածը, այսպիսի խոսքերով, ու ինչ ասում է, մենք կարծում ենք, թե ռուսական զենքի դեմ աշխարհում ոչ մի բան, ոչ մի ուժ չի կարող դիմագրավել, բայց հանկարծ Կովկասում տեսնում ենք մի զորավարի, որի համար անհնար ոչինչ չկա, այդ համատարած թշվառության մեջ պարուչիկը գրում է, որ այնպիսի աներևակայելի ռազմական գործողություններ էր ծրագրում, ռազմական հանճար էր, այնպես էր դիրքավորում իր սակավուժերը, որ միշտ պատվով էր դուրս գալիս, այնպիսի գործողություններ, որոնք ասում են մեզ չէին սովորեցրել մեր ռուսական ակադեմիաներում։ Մի խոսքով այս փաստաթուղթը անչափ կարևոր է, ինչու զորավարը չհասավ Շուշի, Ղարաբաղի սիրտը։ Պատճառները շատ են, իհարկե պատմությունը եթեներ չի սիրում, առաջին հերթին սովորաբար պատճառը բերվում դաշնակից զորքերի հրամանատարի բրիտանացի գեներալ զորավար Թոմսոնի սպառնալիքները, նամակները, իհարկե Անդրանիկը միամիտ չէր, որ այդպիսի բաներին տուրք տար, նա ավելի շատ հիասթափվեց տեղի ազգային այդ զորամասի հրամանատար Սոկրատ Բեկ Շահնազարյան կար, նրա հետևողական նամակներից, որ խնդրում էր, պահանջում էր զորավարից կանգ առնել, գոնե 10 օր, 15 օր եւ այլ, հետագայում պարզվեց ինչի համար էր նա փորձում, չնայած զորավարը զգաց, որ ինչ-որ դավադրություն կա, նրա պատասխան հերագրերը կան, որ Սոկրատ Բեկ, մյուս անգամ նամակդ գրելիս, թող ժողովրդի ներկայացուցիչներն էլ ստորագրեն, որպեսզի ես հավատամ իսկապես Արցախի ժողովուրդը չի ուզում իմ մուտքը դեպի Ղարաբաղ, իր գրություններում այդ հրամանատարը այդպես էր հավատացնում, հետո պիտի պարզվեր, որ գործարքի մեջ է թաթարների հետ, եւ նա ամեն ինչ անում էին, որպեսզի Թոմսոնը վերջապես կարողանա իր պատվիրակներին ուղարկել Անդրանիկի դեմ, իսկ Թոմսոնը ուղարկեց մի հազարապետի Գիբոնս անունով, իմիջայլոց այս մարդը, որ որպես թշնամի եկավ, հատուկ պատրաստություն անցած Լոնդոնում դե դպրոց ունենին, նրանք պատրաստում էին կադրեր, որոնց ուղարկում էին աշխարհի ամենաբարդ կետերը հարցեր լուծելու, այսպիսի դպրոց էր անցել այդ Մայոր Թոմսոնը, հետագայում գնդապետ Թոմսոնը, եւ նա որպես թշնամի գալով Անդրանիկին համոզելու տարածաշրջանից հեռացնելու համար նույն 19 թվականին վերադառնալով Լոնդոն այնպիսի հուշեր գրեց, այս նշածս ռուս պարուչիկի հուշերին համազոր հուշեր, մեծագույն հիացմունք դեպի զորավար Անդրանիկը, թե ինչպես ես վերջապես գրում եմ, որ տեսա միակ ճերմակ մարդուն այս Կովկասի լեռներում, չգիտեմ, այդ բաշի բոզուկների, ցեղերի, ցեղախմբերի, ճերմակ նկատի ունի ազնվազարմ մարդուն, ասպետական ոգով մարդուն, եւ ինչով կաշկանդեցին Անդրանիկին, փաստարկը շատ զորավոր էր, ասացին վերջացել է մեծ պատերազմը, առաջին համաշխարհայինը վերջացել է, շուտով փետրվարին պիտի լինի Փարիզի հաշտության վեհաժողովը, բոլոր զորքերը կանգ են առել այնտեղ, որտեղ կային, Թուրքիան եւ նրա թաշնակից Գերմանիան իրենց պարտված են ճանաչել, եւ միայն դու ես, դու քանի գլխանի ես, որ քո զորամասն առաջ շարժվում ես աստված գիտի թե ուր, եւ Փարիզի վեհաժողովին պատասխան պիտի տաս, որ միջազգային օրենքներին չես ենթարկվել, պատերազմը դադարել է, բայց դու դեռ զորաշարժի մեջ ես։ Ինչևէ, սա երկար բարակ բանավեճի առիթ է, ամենից հեշտը զորավարին մեղադրելն է, որ հետ դարձավ, ինչը եւ անում են մեզ հայտնի ուժերը մինչև հիմա։ Փաստը այն է, որ մի ամբողջ տարի նա պաշտպանեց, ինքնական պաշտպանեց Սյունիքը, Զանգեզուրը, եւ նրա ահից Արցախում մասսայական ջարդեր վախեցան թաթարներն ու թուրքերը սանձազերծել, որովհետեւ գիտեին Անդրանիկի շունչը զգում էին Սյունիքից, որ ամեն վարկյան նա կմտնի Ղարաբաղ։
Այսինքն մենք վստահաբար կարող ենք ասել, որ Զանգեզուրը զորավարի նվերն է, վերջին նվերը հայ ժողովրդին եւ Հայաստանին։ Եվ երբ որ առաջին հանրապետության վարիչները, որ ամեն մեխանայություն, ամեն ինչ արել էին բարթացնելու զորավարի գործը, տեղի Զանգեզուրի իրենց միավորումների միջոցով շարունակ գալիս էին այդ հերագրերը, նամակները, որ սնունդը խնայեք, ամեն ինչ խնայեք, չգիտեմ, բարթացրեք, մեխանայություններ արեք, որ ձախողվի եւ այլն եւ այլն։ Այդ ամենով հանդերս նա պահեց Զանգեզուրը, կրկնում եմ, եւ նրա ահից Ղարաբաղում ջարդեր չեղան, մնաց երկրամասը հայկական, առավելապես, եւ նաեւ այստեղ մի կարեւոր բան էլ կա, մենք սովոր ենք արդեն 25 տարի Սյունիքի պատմությունը սկսել 19 թվականի մայիսից, երբ որ առաջին հանրապետության վարիշները տեսան, որ կարող էր մեկ մարդ միանձնյա միակամ դեմ գնալով միջազգային ամեն տեսակ պայմանավորվածության ու համաձայնագրի պահել Սյունիքը հայկական, նոր Գարեգին Նժդեհին ուղարկեցին, գործուղեցին Սյունիք, որպիսի շարունակի Անդրանիկի գործը, իսկ Անդրանիկը, կրկնում եմ, այդ երկար ու ձիկ ամիսների ընթացքում հսկայական գործեր արել, մաքրել էր տասնյակ գյուղեր, թաթար գյուղեր, այն Անդրանիկը, որ իր 30-ամյա հագեցած մարտական գործողությունների ընթացքում, մենք լավ գիտենք, դա առասպել չէ, իրականություն է, որ երբևէ թշնամու կնոջ վրա, երեխայի վրա, գերու վրա երբեք ձեռք չէր բարձրացրել, ստիպված էր, հարկադրված էր Զանգեզուրում որոշ խստությունների դիմել, կրկնում եմ, հողահավաքի եւ հայահավաքի հարցեր լուծում։ Տասնյակ գյուղեր, այո, պիտի խոստովանենք, պարզապես բնաջնջել է երկրի երեսից բնակչությունը հայ պահելու համար, իսկ այդ գյուղերը ուղակի գյուղեր չէին, դրանք հրոսակախմբեր էին, թևավորված, կրկնում եմ, թուրքական զորամիավորումների մոտիկությունից։ Ահա, այնպիսի վիճակ էր այս հանգրվանում զորավար Անդրանիկը, մի տեսակ նման էր մեր էպոսի վերջին շառավղին, փոքր մհերին, որի ոտքերի տակ հայրենի հողը չէր դիմանում։ Անդրանիկի ներկայությունը դարձրել էր մի տեսակ պատիժ տարածաշրջանում քիչ թե շատ ազդեցություն ունեցող բոլոր ուժերի համար։ Առաջին հերթին հայրենի կառավարությունը, այսպես շագերտավոր հայրենի կառավարությունը, Աստված էր կանչում, թե երբ պետք է թողնի գնա Անդրանիկը։ Թուրքի միակ մտահոգությունը, կրկնում եմ, նա գիտեր, որ կառավարությունը ինչ թուղթել 10 օրագրելու է, միակ մտահոգությունը զորավար Անդրանիկն էր։ Բրիտանացին տենչում էր, որ նա հեռանա, Գերմանացին տենչում էր, Թաթարը տենչում էր, այսինքն բոլոր տեղերից մերժված 19 թվականին նա բռնեց դեպի Էշմիածին ճանապարհը։ Իհարկե, այդպես էլ նա չընդունեց առաջի հանրապետությունը, համարելով այն թուրքի ձեռքով ստեղծված հանրապետություն, նա չեկավ Երևան, նա եկավ Էշմիածին, միակ իշխանությունը, այսպես ասեմ, որը ճանաչում էր զորավարը, դա կաթողիկոսն էր, եկավ Էշմիածին, զենքերը հանձնեց կաթողիկոսին, զորքը ցրեց եւ անցավ Եվրոպա, Հրաստանով անցավ Եվրոպա, եւ ավարտելով խոսքս ասեմ, քանի որ այսօր մեր հիմնական նյութը պիտի լինի Արևելյան լեգիոնի մասին պատմությունը, այդ լեգիոնը եւ մասնավորապես Կիլիկիան միշտ եղել է զորավար Անդրանիկի ուշադրության կենտրոնում։ Նա շատ փորձեր արեց 19-ի վերջերից Կիլիկի անցնելու, շատ փորձեր արեց, հենց նույն Պողոս Նուբարի եւ իր նախաձեռնությամբ Արշակ Չոպանյանին գործուղեցին Լիբանան, Բեյրութ, որտեղ Ֆրանսիայի հավարտ տարմատարը կոմիսար Կյուրոն կար, նա էր տնօրինում Կիլիկիայի հարցերը, այսինքն Արշակ Չոպանյանը, որ ուներ կապեր, հրաշալի լեզու, ֆրանսերեն գիտեր, պիտի հաջողացներ արտոնագիր զորավար Անդրանիկի համար, որպեսզի նա անցներ Կիլիկիա եւ այնտեղ գտնվող հայկական զորամիավորումները առներ իր հրամանի տակ։ Ցավոք, արդեն դավադրությունները հայ-ֆրանսիական, ֆրանս-թուրքական մեղրամիսը արդեն սկսել էին, արդեն իսկ այդ գործարքը գնում էր Կիլիկյան վաճառելու թուրքերին, բնականաբար ոչ ոք ոչ մի արտոնագիր էլ չպիտի տար զորավար Անդրանիկին։ Մնացյալը մենք գիտենք, արդեն վերջին հանգրվանը Ամերիկան էր, նույնիսկ Աճյունը շատ համարվեց
հայրենիք տեղափոխել կամ հայրենիքի այս հատված կրկնում եմ նշածս իրադարձությունների ժամանակ մինչև այսօր թաթարները կամ ազերիները առասպելներ են պատմում ջարդարար եւ ցեղասպան Անդրանիկ Փաշայի մասին եւ նրանց բարձրացրած վայնասյունի արդյունքում էր որ Կրեմլը մերժեց աճյունը Հայաստան տեղափոխել